վեթուլչի տանը ման պատուհաս մեր ժողովրդին ու մեր երկրին։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Շրջակա միջավայրի նախարարության բնականաբար առաջնահերթությունների, նախանշած առաջնահերթությունների մեջ մենք պատերազմի ընթացքում և պատերազմից հետո բավականին վերանայումներ ենք արել, քանի որ ինչպես նաև հայտնի է շատերիդ, պատերազմը իր հետ բերեց նաև մի շարք բնապահպանական գործոններ, որոնք որ բնապահպանական ռիսկեր և աղետի նախադրանը ստեղծեցին մի շարք տարածաշրջաններում մեր հանրապետության, մասնավորապես Արցախում, Արցախի հարավային սահմաններին և Հայաստանի Հանրապետության հարավարևելյան սահմաններին, մասնավորապես Սյունիքի և Վայոց ձորերի արևելյան հատվածներում։ Մինչ պատերազմական շրջանում, եթե կհիշեք, մենք նախանշել ենք մեր անելիքներից երեք թոփ առաջնահերթությունները, որոնք այս ռոպեական լուծման անհրաժեշտություն ունեին, դրանցից առաջնահերթը համարեցինք Սևանի էկոհամակարգի վերականգնման ուղված լայն գործընթացների մեկնարկը, այդ թվում Սևանի Արափնյա տարածքների ապօրինի կառուցապատված շենքշինությունների ապամոնտաժման հարցը, այդ թվում ջրածածկ, կիսաջրածածկ կանաչ գոտիների անտառապատ զանգվածների ջրային հատվածներից հեռացման և ապամերձ տարածքների մաքրման հարցը բուսածածկից և կենսահումուսի այդ զանգվածից և ձգնապաշարների վերականգնման գործընթացները, որոնք որ խոշոր հաշվով երեք բոլոր գործընթացները պետք է բերեն Սևանա լճի էկոհամակարգի վերականգնմանը, անաղարտության ապահովմանը, դրանով նաև ուղղակիորեն ներազդելով խմելու ջրի այդ անզուգական պաշարի երաշխավորված գոյատևմանն ու մեր երկրին ու ժողովրդին հետագա պիտանի լինելուն։ Այդ ուղղությամբ կարող եմ ասել, որ 2004 թվականից սկսած առաջին անգամ, վերջին 1-11-ի ընթացքում, առաջին անգամ կառավարության որոշմամբ գործադրվեց արդյունագործական ձգնորսության, ՍԻԿ ձգնատեսակի ձգնորսության պիլոտային ծրագիրը և աշնան ընթացքում սեպտեմբերից մինչև ձվադրման շրջանի սկիզբը, դեկտեմբերի 1, շուրջ 265 տոննա օրինական քվոտավորված, հայտավորված պայմանագրերի հիման վրա արդյունագործական ձգնորսության թույլտվություն ստացան մեր ձգնորսները։ Շուրջ 260-65 տոննայի համար հայտավորվել էին 200-ից ավելի շահառուներ, հիմնականում Սևանա լճի ավազանի բնակավայրերից և ավանդապար ձգնորսությամբ զբաղվող շրջանակներ։ Մենք կահավորել էինք լճի ամբողջ երկայնքով 25 դիտակետեր և 25 դիտակետերում ամենօրյա արդյունագործական նպատակով որսված ՍԻԿ-ը կշռվում էր մեր Սևանազգային պարկի տեսուչների կողմից, բնապահպանական տեսչության, բնապահպանության և ընդերքի տեսչության տեսուչների ներգրավմամբ, ապա հայտավորված քանակներին համապատասխան այդ քանակները նշվում էին իրենց պայմանագրերին կիցավելվածում և հանում էին շուկա։ Այդ թվում նաև արտաքին շուկա և արդեն օրինական հիմքերով կարող էին արտահանել և մերձավոր արտերկիր և հեռավոր։ Կարող եմ ասել, որ պիլոտային ծրագիրը խոշոր հաշով ինստիտուցիոնալ առումով կարող ենք համարել կայացած և արդեն նոր կառավարության նոր որոշման նախագծի վրա ենք աշխատում, հավելյալ քվոտաներ, ինչպես նաև անցյալ տարվանից 30-40 տոննա քվոտավորված, բայց չիրացված ձուկը նաև նոր հայտերով տրամադրելու այդ թույլտվությունը ապահովելու համար, որը կմեկնարկի փետրվարի 2-րդ տասնօրյակում։ Արդյունագործական ձգնորսությունից բացի նաև մի շարք աշխատանքներ ենք իրականացրել Սևան ազգային պարկում, կադրային փոփոխություններ, պահնորդական նոր ստորաբաժանում ենք ձևավորել 24 հոգանոց շուրջօրյա, այդ թվում և Արափնյա և Վերջրյա հերթապահություն իրականացվում, որպեսզի կարողանանք ձգնագողության և ազգային պարկի տարածքում նաև անտարագողության դեպքերը կանխենք, կանխարգելենք և իրականացնենք 100 պատշաճի հսկողություն, ինչպես նաև աշխատանքներ է տարվել Արափնյա շենքշինությունների մանրամասն գույքագրման, ցուցակագրման և մի քանի 100 շահառուներ արդեն ստացել են ծանոթությունները, 1901.5 մետր նիշից ներքև շենքշինությունների անմիջապես ապամոնտաժման անհրաժեշտության մասին և
իրենց սեփական միջոցներով չափամոնտաժելու պարագայում մենք ցանոցել ենք մեր քաղաքացիներին, որ Սևան ազգային պարկը շուտով արդեն սեփական միջոցներով ձեռնամուխ կլինի այդ գործընթացների իրականացմանը։ Ասեմ, որ պետբյուջեով հաստատված